Իրանք ուզում էին շատ շուտ ավարտպես ամեն ինչը, թուրքերը հաղթեն ու պրծնենք։ Կարծում եք, մեր ընդդիմությունը այդ աստիճան կարաչսիրի մեր հայրենիքը, հա՞։ Իհարկե, ես ժողովուրդը մեր հիմնականում ընդդիմություն կլինի, դες լրատվամիջոցներն էլ ահագին վնաս են տալիս էլ էս մեր երկրին, պետությանը, պետականությանը, սրանք պետք է բոլորը համախմբված լինեն, բայց այդ ժամանակ ոնց որ մենակ այս պետությունը Փաշինյանին էր կամ այս իշխանությանն էր, էլ ոչ ոքին չէր, ու իրանք սկսեցին այդ վաղտվանից, այդ ոնց հասկանանք, ամսի 9-ին, 10-ին, հլա 9-ին, ամսի 9-ին, բանը շուշին տրված չէր, բայց արդեն ամսի 6-ից, 7-ից, մեր մոտով, Քյալբաջարով, շարասյուն էր գալիս, կարելի ասել, քանի 1000 մեքենա կլներ, մի 7-8 1000 մեքենա Ղարաբաղից դատարկվում էին, ասում եմ ուր եք գետում, ասում են գնում ենք Երևան, ասում եմ Երևան ինչ կարը, գնացեք Քարինտակ, ես ի՞նչ տեղ ես, ասում եմ մեզ ասել են գնացեք Երևան, ով էր ասել, այդ դրա վախտը գքակ ասենք ով էր ասել, այնպես որ նախ այդ ընդդիմությունը արդեն նախորոք մեր Վազգեն բանը, ի՞նչ Սարգսյանները, Մանուկյան Վազգենը, արդեն միջև ամսի 9-ը ինքը ասում էր գեներալներ ես, թողեք արեք, հողերը ծախված են, ծախված են, ծախված, չէր ասում, լսել՞ս էդ, այսինքն ինքը արդեն կազմալուծում էր բանակը, արեք օպերա միտինգ անենք, իշխանություններին լարենք, հա իշխանություններին լարեցիր, ի՞նչ պետք է անեիր դու, դրա համար էս մեր հայրենիքն է, բոլորիս հայրենիքն է, մենք իրավունք չունենք ոչ մեր հայրենիքից նեղանանք, որ խռովենք, թողենք հետանք, դե որ խռովում այն արդեն հայրենիք չունի, եթե ինքը գնում է ինչ-որ մի հատ երկիր ապրի, այն իր հայրենիքը չի, մենք պետք է ապրենք մեր հայրենիքում, ամեն մեկը պետք է ունենանք պարտավորություն և պարտականություն, մեր երկիրը պետք է մենք պահենք, սուտ է ես, որ ուրիշներին ասում ենք կան մեզի օգնի, ոչ, մենք պետք է մեր երկիրը պահենք, մենք պետք է հզորանանք, մենք պետք է ահել ու ջահել պետք է կանգնենք մեր սահմանների վրա, պետք է պահենք մեր սահմանները, վերջապես մենք մի անգամ խելքի էինք եկել 90-ականերին, այդ խելքը էլի առան մեզնից, հիմի դրա համար մենք կարողանանք նորից համախմբենք, իմ կոչը բոլորին հայ ժողովրդին է, այս հայրենիքը, այս երկիրը Նիկոլ Փաշինյանին չէ մենակ, մեր բոլորինն է, դրա համար մենք ինչով կարողանանք ամեն մեկս մեր ուժերի չափ այս երկրին օգուտ տանք, հա, բայց դուք ինքներդ եք անդադ այդ նախկին ներկա այդ բաները անդադ անում, այսինքն այս մտնոլորտում չի կարող լինել համախմբում, ուրեմն նախկին ներկա, ուրեմն այսինքն բան կա մեր մոտ, մեր ազգի մոտ, էսի պետք է եթե կարողանանք փոխենք, դա լավ կլինի, մենք միշտ ապագային նայում ենք հետևով, դեմքով միշտ անցյալ ենք նայում, դեմքով եթե նայում ես անցյալ, քամակով ապագա, մենք ապագա չենք տենալու, բայց մենք վերջապես դեմքով կանգնենք դեպի ապագա, քամակով անցյալ, դուք եք ասել ապագա կա, լավ, բան ապագա կա, այո, մեր երկրում ապագա կա, ով որ չի հավատում, ուրեմն ինքը ապագա չունի, Պավլիկ Մանուկյանի հետ ես չգիտեմ,